կառավարում եք դուք երկրի պետական համակարգը, միջև հիմա չգիտեք ինչ որ բաներ։ Ամեն դեպքում վարչական դեծախներ չէիք կիրառել, պիտի սկսեիք կիրառել, մի քիչ հասկանալի չէ, ոնց որ թե դուք առանձնապես չէիք նահանգում վարչական դեծախներ կիրառելու հարցում։ Այո, վարչապետը դժգոհություն արտահայտեց, ինչը տեղին է եւ մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի մեր ցուցանիշները պատվաստման հասցնենք մեր թիրախային կետերին։ Վարչական եւ օրենսդրական փոփոխությունները արված են եւ առաջիկայում էլ կտեսնենք, թե ինչ լրացուցիչ ուրեմն միջոցներ պետք է կիրառենք, որպեսզի քաղաքացիները պատվաստման ընթացքին ավելի ակտիվ մասնակցեն։ Տեսեք, մենք պարտադիր պատվաստման օրենսդրական արդեն իսկ ունենք նման հնարավորություն, մենք նոր ընդունելու որևէ խնդիր չունենք, մեր բնակչության ուրեմն սանիտարահամաճարակային պաշտպանության մասին օրենքով հստակ պարտադիր պատվաստումների կետը նախատեսված է, բայց մենք, ինչպես գիտեք, արդեն իսկ հոկտեմբերի 1-ից ուժի մեջ է մտել սահմանափակումների որոշակի փաթեթ, եւ առաջիկայում էլ կտեսնենք, թե լրացուցիչ ինչպիսի միջոցներ պիտի կիրառենք, որ պատվաստումների գործընթացը արագանա։ Նախարար, երբանից են տեղչակամարմնի աշխատակիցները սկսելու առաջին այցերը, արդյոք ընդամենը 14-ից սկսեն, արդյոք տեղչակամարմնի ունի բավարար ռեսուրսը, որպեսզի սկսի բոլոր հիմնարկները ուղղումներ անցկացնել միաժամանակ, հասկանալը չէ, որ բացի պետականից կային նաև հազարավոր մասնավոր հիմնարկներ, եւ առաջ ներդրումություն տրվել է այս կամ այն հիմնարկին սկզբունքով որոշվելու առաջինևոր հիմնարկներ։ Ես կխնդրեմ այդ բոլոր հարցերը ուղղել իհարկե տեղչական մարմիններին, ես չեմ կարող նրանց փոխարեն պատասխանել, բայց ես վստահ եմ, որ մեր ռեսուրսները, վարչական ռեսուրսները բավարար են եւ հնարավորինս մաքսիմալ խստորեն կհետևի տնտեսվարողների, քաղաքացիների կողմից սահմանված պայմանների կատարմանը։ Հիմա ընկերությունը կգանվել է յուրաքանչյուր չպատվաստված աշխատակցի հաշվով, այսինքն եթե 5 հոգի չեն պատվաստվել, 5 անգամ այդքան ուղղակի չափը։ Ես նորից կխնդրեմ, որպեսզի տեղչական նեմարմիններին ուղեք, որտեղ դա իրենց լիազորությունների շրջանակներում է։ Իհարկե, ներքին հարցնալիցական։ Իրավունք ունի ներխուժել տեղչական մարմնի աշխատողը, ով գրասենյակային տարածք, մասնավոր գրասենյակային տարածք կամ արտադրամաս։ Տեղչական մարմինները ունեն օրենքով սահմանված բոլոր լիազորությունները, ներխուժելու մասին չեմ կարծում ինչ որ հարց կա ներխուժելու։ Տեղչական մարմինները այսօր էլ իրականացնում են որոշակի ստուգման աշխատանքներ, կարծում եմ որևէ արտառոցման չկա։ Այսինքն իրավունք ունեն մտնել օֆիսի տարածք եւ պահանջել տեղ։ Նորից կրկնեմ, տեղչական մարմինները ունեն բավարար լիազորություններ, որպեսզի ստուգեն օրենքով եւ կանոններով ներողություն որոշումներով սահմանված պայմանները։ Եվ իմ հարց այդ իրալի մասին է, դուք նշեցիք, որ կա 14,000 ակտիվ վարակագիր, որից հավանականացում 6-ը պատվաստված եք հիվանդանության հրաժեշտությունն է, այսինքն այստեղ ենթադրել է, որ կան պատվաստված եւ վարակվածներ, որոնք հիվանդանություն չեն, կխնդրեմ նաեւ նրանց թիվը նշել։ Տեսեք, այո, ինչպես նշեցի, 176 ունեցել են որոշակի սիմպտոմներ, թեստավորվել են, դրական են եւ ուրեմն ունեն նաեւ հիվանդանոցային բուժման կարիք, բայց գիտեք, մենք չենք կարող այսպես ամբողջական պատկերը ունենալ, երբ որ անձը անպատվաստելուց հետո կարող է վարակվել, բայց առանց որևէ սիմպտոմ տանել հիվանդությունը, ինչն էլ հենց նպատակն է պատվաստման, կամ թեթև ինչ որ հարբուխային սիմպտոմներով տանել հիվանդությունը եւ հաղթահարել, ինչը խոսում է, որ պատվաստումները աշխատում են, արդյունավետ են եւ դա արդեն փաստված հանգամանք է։ Դրանք իսկապես նվազեցնում են թե հոսպիտալիզացիան, թե ծանր, ծայրահեղ ծանր եւ մահերը։ Եվ հարցի մյուս մասին, այո, պետք է շեշտեմ, որ տրանսպորտային միջոցներում իհարկե սահմանված կանոնների հետեգումը բավարար չէ եւ ես եւս իմ գործընկերներին նորից խնդրում եմ ավելի մեծ ուշադրություն դարձնել այս ուրեմն ոլորտում կանոնների պահպանման վերահսկողությանը։
Բնակչության 14%-ի ուրեմն 14%-ը արդեն իսկ ստացել է առաջին դեղաչափը եւ ինչպես այսօր նշեցի, եվրոպական մի շարք երկրներ արդեն 90%-ից ավել պատվաստում են իրականացրել եւ առանձնահատուկ պետք է նշեմ, որ սա միայն եվրոպական երկրն է, ինչի վերաբերում նույն արաբական երկրներում 90% ցուցանիշներ կան եւ ընդհանուր համաշխարհային ուրեմն միջին տոկոսները բավական բարձր են։ Խոսքը գիտեք վերաբերում էր ոչ թե ուրեմն խնդրելուն, այլ շատերը ներկայացնում են որոշակի հակացումների իրենց պատկերացումները, որ օրինակ ունեն, չգիտեմ, շաքարային դիաբետ եւ ասում են, որ գիտեք, պատվաստումը ինձ ցուցված չէ եւ չգիտեմ նման հանգամանքներ, բայց այդ քաղաքացիներին լրացուցիչ, ուրեմն, թե բժշկական հետազոտությունների, եթե դրա կարիքը եղել է, բայց ընդհանուր առմամբ բոլոր այն արգումենտները, որ հնչել են, որ չեն կարող պատվաստվել, ի վերջո պարզվել է, որ դրանք ոչ թե հակացում են, այլ հակառակը ուղիղ ցուցում են պատվաստմանը։ Եվ պետական ապարատում այս պահին գրեթե կարծում եմ մարդ չկա, որը որ չունի կոնկրետ ուրեմն բացառությունների շարքից չէ եւ պատվաստված չէ։ Ես հասկացա, եթե այդ բացառությունները ես չեմ կարծում, որ խոսքը ուղիղ դիմելու մասին էր, այլ հարցը բարձրացնելու մասին էր։ Ես չեմ կարծում ձախողված կարելի համարել, բայց չեմ էլ կարծում, որ հաջողված համարել կարելի է։ Եթե դուք մինչև հիմա 14% եք ապահովել, եթե դուք եկել եք 2.4 միլիարդ դրամ գումար եք լրացուցիչ ուզում, ընդ որում ասում եք, պետք է դեռ մտածել, ինչ քաղաքականություն մշակել, որպեսզի մարդկանց համոզեք։ Այսինքն տարի ու կես, արդեն 2 տարի է կորոնավարակ աշխարհում կա, առավել ևս Հայաստանում, դուք մինչև հիմա չգիտեք, թե ինչ միջոցներ պետք է մշակվեն, որպեսզի մարդկանց հրամցնեք ինֆորմացիան պատշաճ, որպեսզի մարդկանց համոզեք եւ այնպես կառավարեք, որ դուք այսքան շատ մահեր չունենաք։ Իդեպ դուք մինչև այսօր խուսափում եք հրապարակել մահերի թվերը ըստ տարիքային խմբերի։ Ես կխնդրեմ, որ դուք ուշադիր լինեք մեր հրապարակումներին։ Մենք ինչ որ ես բարձրաձայնել եմ, որ կհրապարակենք, հրապարակել ենք եւ այդ թվում էլ հենց մահերի սերատարիքային, հիվանդացածների սերատարիքային կազմը։ Ինչ վերաբերվում է 2.3 միլիարդին, որ այսօր կառավարությունը հատկացվեց, այս միջոցները ուղղվում են կորոնավիրուսային հիվանդությամբ, ուրեմն քաղաքացիների բուժման ծախսերին եւ պատվաստ ների մասով չեն այս գումարները ուղղվում։ Այսօրից բաշխման գործընթացը սկսվել է, վաղվանից պոլիկլինիկաներն ու ամբուլատորիաները կունենան։ Մենք ուրեմն 50,000 դեղաչափը հաշվարկված է 25,000 հոգու համար եւ մենք այդպես էլ ուրեմն բաշխումը իրականացրել ենք միանշանակ, իհարկե, ով որ կստանա առաջի դեղաչափը, կունենա երկրորդի հնարավորությունը։ Նախորդ Նիկոլ Փաշինյանը նաեւ խոսվեց պատվաստման վերաբերյալ որպես նախարար դուք ոման ահազանգ եք ստացել այս ոման ինֆորմացիան ու կոնկրետ ոչ մանանոցներից են լինում նման քայլեր եւ ինչ պետք է ձեռնարկի նաեւ առողջապահության նախարարությունը բացի այդից եմ ոսկի մինչեւ հիմա ձերբակալ մասնա չկա՞ կխնդրեմ այդ հարցերով իհարկե իրավապահներին դիմել բայց բոլոր այն ահազանգերը որը որ մենք ստանում ենք միանշանակ փոխանցվում են իրավապահ մարմիններին որոնք որպեսզի նրանք կարողանան պարզել իսկությունը եւ հետագա գործընթացներ իրականացնել չեմ կարող ասել դրա այդ հարցերով իրապահներին դիմեք։ Մի հարց, գիտեք որ վերելուցն եղավ որ բաքվից ինքնակառավարությունը ստացավ հաշտակված դիակներ ներառել Երևան, ես ի քիչ
քանի հարցում եմ։ Երկրորդ դուք հարցը։ Ես ճիշտ ասած չգիտեմ այդ ինֆորմացիայի մասին։ Դուք հարցեք նման դեպք եղել իրոք բաժնից ինտերնետով կամ ոչ ինտերնետով փոխանցվածայի զորական կամ հայաստանցի քաղաքացիական անձանց երևակողը եւ եթե այո քանիս են այդ ինֆորմացիան ասել։ Որևէ տեղեկություն չունեմ ու չեմ կարող հրապարակել։ Կառավարության սեպտեմբերի 14-ին այս թվականին ընդունված 1478 որոշման մասին, որի համաձայն ուսուցկաբանական և արյունաբանական հիվանդությունների դիտման և շարունակական տեսեք, վերաբաշխումների արդեն հրամանները արված են, ես չգիտեմ կոնկրետ, եթե ունեք որևէ հիվանդանոց, որը ֆինանսավորման ստացման հետ կապված խնդիր ունի, խնդրեմ ասեք, տեսնենք ինչ ունի խնդիր։ 550 միլիոնը բաշխման հրամաններով տեղաբաշխվել է համապատասխան պայմանագրային միջոցների, գումարների շրջանակներում, հիվանդանոցների ուրեմն շրջանակներում, բայց դա չի նշանակում, որ 550 միլիոնը հենց վաղը փոխանցվելու է հիվանդանոցներին, դա արվում է ֆինանսավորումը ըստ կատարողականների, եւ դա մինչեւ տարվա վերջ պետք է այս գումարները սպառվեն։ Տեկին նախարար, տեսեք, մեր պատվերի սառացման հետ կապված դեր ներքին հրամանը մենք հրապարակել ենք, դուք սկզբում հերքել եք։ Ինչն եմ հերքել։ Մենք հրապարակել ենք գործակալության կողմից իջեցված հանձնարարությունը, որ պետք է ես հենց այստեղ ներողություն եմ խնդրում։ Ես հենց այստեղ այս ամբյոնից ասել եմ, որ դա որևէ ինչ որ գախնի հրաման չէր հրապարակման, այո, նման, ուրեմն շրջաբերական ուղարկվել է եւ ես ինքս հաստատել եմ, որևէ բան չեմ հետքել։ Դուք շրջաբերական որ ուղարկել եք, ինչու այդ դեպքում քաղաքացիներին գրացուցիչ չէր տեղեկացվել հաղորդագրությամբ, որ ֆինանսները վերջացել են։ Երկրորդը, եթե դուք հետաձգում եք, խնդրում եմ, եթե դուք հետաձգում եք մինչեւ 2022 թվականը, այդ դեպքում ինչու մեր հրապարակումից հետո դուք նորից 1.2 միլիարդ գումար պահանջեցի կառավարությունից եւ հավելյալ հարց։ Դուք այսօր 2.4 միլիարդ եք պահանջել կառավարությունից կորոնավարակով բուժման նպատակով։ Մինչդեռ ամբողջ հանրապետությունում, այդ թվում պատերազմից հետո եւ արցախցիների Հայաստանում բնակվելու պայմաններում, մենք ունենք շատ ավելի ծանրաբեռնված հիվանդանոցային վիճակ, եւ դուք 1.2 միլիարդ ուզում եք հաստորեն պետպատվերի համար, մինչդեռ կորոնայի դեպքում ուզում եք 2.4 միլիարդ դրամ։ Այսինքն այս տարբերության համար եմ ես ուզում ընդգծում եմ այդ տարբերությունը։ Արդյոք համարժեք էր նաև, մանավանդ եթե հաշվի առնեք, դուք արդեն պատկեր ունեք տակած հիվանդանոցներին։ Ներողություն եմ խնդրում, բայց դուք ոնց որ ելույթ եք ունենում, հարցին փորձեմ պատասխանել։ Ուրեմն տեսեք, ամբողջ ինֆորմացիան պատկեր, որովհետև մանիպուլացնում է նախարարությունը։ Նախարարությունը որևէ բան չի մանիպուլացնում, կխնդրեմ հարցը ձևակերպելուց հետո լսեք պատասխանը։ Ուրեմն հունիսին մեր կողմից եղել է շրջաբերական, որը որ հորդորել է բժշկական կենտրոններին, ինչպես որ կարգն է, բժշկական օգնությունն ու սպասարկումը իրականացնել հերթագրման սկզբունքում, որը այդպես էլ պետք է արվի, եւ քանի որ մենք ունենք դիմելության աճ, առավել եւս մենք հերթագրման սկզբունքը շատ խստորեն պետք է պահպանենք։ Ինչի արդյունքում, ինչի երբ որ թույլ տվեք ավարտեմ միտքս, ուրեմն երբ որ դիմելության աճի տենդենսը մենք գնահատում ենք, համապատասխան դրան իրականացնում ենք միջոցառումներ, որոնք որ մի կողմից պետք է ուղղված լինեն ուրեմն ֆինանսական միջոցները եւ ծառայության ծավալները ըստ կարիքի ուղղելու, եւ առավել անհրաժեշտ ուրեմն բժշկական օգնությունը առաջնահերթ սպասարկելու։ Սա շատ կարեւորագույն սկզբունք է եւ մենք դա պահպանելու ենք։ Ֆինանսական միջոցները չեն սպառվել, ֆինանսական միջոցները չեն կրճատվել, այլ հակառակը արվել են միջոցառումներ, որոնք որ ուրեմն հերթագրումների ճիշտ պլանավորման, առաջնահերթությունները ճիշտ դասավորելու արդյունքում մենք ունեցել ենք նաև հավելյալ միջոցների տրամադրում, որը եւ իրականացրել ենք եւ բժշկական կենտրոնները ապքեր արդեն այն կուտակված եւ վերջացել են 100 միլիոններով, 100 միլիոններով դու կուտակած ապքեր ունեն
չունենք որևէ պարտք, չունենք հիվանդանոցներ, հիվանդանոցները գործում են իրենց պայմանագրային գումարների շրջանակներում եւ մեր պարտավորությունները սահմանափակվում են տվյալ գումարի շրջանակներում։ Ինչն եմ հասկանում։ Շնորհակալություն։ Չէ՞ սպառվել պետ պատվերը։ Պետ պատվերի ֆոնդը չէ՞ սպառվի։